Ստերփակալվել է Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանի թիկնազորի աշխատակից Աշոտ Դանիելյանը։ Երեքշաբթի երեկոյան նրա Մոսկովյան փողոցից դիմակավորված անձինք են բերման ենթարկել իր իսկ մեքենայով։ Դրան նախ տեղափոխել են կենտրոնական բաժին, հետո ներկայացրել նախաքննական մարմին։ Քրեական վարույթ է նախաձեռնվել։ Երեք Շահրամանյանի աշխատակցի մասնակցության միջադեպ էր տեղի ունեցել Եռաբլուր զինվորական պանթեոնում։ Աշոտ Դանիելյանը հայհոյել էր Արցախի նախագահին հարցեր ուղղած 24 News-ի լրագրողին և օպերատորին։ Ավելի Արցախի տեղեկատվական շտաբը հայտարարություններ տարածել, նշելով, որ ցավում են միջադեպի համար, հայցում լրագրողների ներողամտությունը։ Շահրամանյան Արցախի ներկայացուցչությունում հանդիպել էր նրանց հետ։